Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Բարև ձեզ, պարոն Բագրատյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես, այս ազգակործանները հասան իրենց նպատակին, և Տավուշի հետ կապված են ինչ-որ պլանավորել էին, կարծես թե սահուն կերպով կարողանում են իրականացնել, բայց մեծ հաշվով բավականին հակասող, ինչպես են սկզբից էլ բավականին հակասող հայտարարություններով են հանդես գալիս, և էլ մարդ չմնաց, որ իրա քարտեզը առաջ չբերեն, հիմա չգիտեմ էլ ում քարտեզն է մնացել, անգամ Բրեժնևի քարտեզը առաջ բերեցի, խոսքը աղքի նախագահ Արմեն Գրիգորյանի և Նիկոլի տարբեր բնույթի հայտարարությունների մասին է խոսքը։ Ըստեյության ինչ քարտեզով առաջնորդվեցին, ինչ են անում, դուք այստեղ մեզ մոտ երբ որ հյուր էիք, ասեցիք 5000 հեկտարի մասին է խոսքը, որ Տավուշից պատրաստվում են 5000 հեկտար հանձնել, ինչ են հանձնել, ինչ են պատրաստվում հանձնել և դրա գործանարար հետևանքները և հակասող հայտարարությունները, խնդրեմ։ Նայեք, նախ Փաշյանը հայտարարեց, որ սահմանազատում նարել են 1976 թվի քարտեզով, գլխավոր շտաբի քարտեզներով։ Հորդորում եմ պարոն Փաշինյանին հրապարակել այդ քարտեզը։ Սա մի անգամ էլ ես հորդորեցի, նա ազգային ժողով գնաց, ասեց էս այս քարտեզը, գլխավոր շտաբի քարտեզը այդպես չի լինում, այնպես ինչպես որ կա նույնաբար հրապարակեք, գլխավոր շտաբի քարտեզներում, շատ քարտեզներում, ես չգիտեմ, գուցե եւ բոլոր քարտեզներում Հայաստան-Ադրբեջան սահմանը ընդհանրապես բացակայում է, կան միայն բնակավայրեր։ Հիմա ասեք, բնակավայրում գրած է, ինչ-որ տեղանքի վրա գրած է Խմելի, դա չի նշանակում, դա Ադրբեջանում։ Ինչ է տվել։ Տվել է այդ հատվածում մեր հաշվարկով 5000 հեկտար, դա Կիրանց Ոսկեպար, Բաղանիջ գյուղերի դիմաց գտնվող վարելահողերն են, ինչև իրական սահմանը հայ-ադրբեջանական, ինչպես նաև հատվածներ հենց Կիրանց գյուղի գյուղատարածքից։ Այդ հատվածում մենք դեռևս ունեինք ստանալիք 170 քառակուսի կիլոմետր, ուրեմն 50 տվել ենք 170 ստանալու փոխարեն։ Եվ այդ հատվածում, որ երկու կողմ են ասում են 12 կիլոմետր է այդ սահմանը, այդ հատվածում մենք պետք է տանք նաև Կիրանց և Ոսկեպար գյուղի հետևում գտնվող անկլավը, երբ որ գա անկլավների թեման, այս պայդրությամբ այդ անկլավը, որ ընդհանրապես չի էլ եղել և հայ-ադրբեջանական պրոտոկոլներով ճանաչված է Հայաստանի տարածք, այնուամենայնիվ այսօրվա Google Maps-ում ներկայացվում է մոտավորապես ամեն օր մեծացնում այդ Google Maps-ը 40 քառակուսի կիլոմետրանոց անկլավ, այսինքն միայն այդ հատվածում մենք գտանք ադրբեջանցիներին շուրջ 100 քառակուսի կիլոմետր։ Նորից եմ ասում, իմ խոսքը ուղում եմ ժողովրդին, ժողովուրդ ջան, այն մայմունությունը չէ, ազգային ժողովի ամբյունից կանգնել ասել, այս սա քարտեզը, այդտեղ ոչ ոք չի տեսնում, հրապարակեք, պաշտոնապես հրապարակեք, հրապարակեք կառավարության կայքում, որ բացել լինի, նայել լինի հաթաթ։ Ավելի չի անում։ Հա՞, ինչի չի անում։ Ես ենթադրում եմ, որ կասկածներ կան, որ չունի այդ քարտեզը, որ այդ քարտեզից չի բխում, ով է այդ քարտեզը, որ ինքը տարել էր ազգային ժողով, Գենշտաբի քարտեզը, դա բխել չի կարող։ Ես մարգարե չեմ, ես ընդամենը ասում եմ, եթե հրապարակեն ու պարզվում է դա կա և այդպես է, հապա մենք միշտ կհասցնենք ներողություն խնդրել, ասել այո, այդպիսի բան կար։ Այստեղ մի ուրիշ հարցել կա, լավ, այդ քարտեզը ի՞նչ գործունեց, երբ որ 88 թվի հունվարի 12-ի պրոտոկոլ կա, բոլոր այդ բնակավայրը, այդ քարտեզներից 12 տարի հետո Ադրբեջանն ու Հայաստանը հրապարակել են, պրոտոկոլներ ստորագրել են, այսինքն ինչով սա ձեռք չի տալի քեզ։ Այստեղ ես լուրջ կասկածում եմ, նախ այդ պրոտոկոլները, որ Արմեն Գրիգորյանը գնաց բանի մոտ, ինչ էր անում է, Հանրապետության գլխավոր պրոպագանդիստ է, հա, Պետրոս Ղազարյանի մոտ, ՀՄԿ-ը կոչում, հերթատեսությունը, և առանց ամոչելու նստավ, ասեց, որ ուսումնութի պրոտոկոլը չեմ վավերացվել, ես շշմել եմ,
Գիտեք, Արմեն Գրիգորյանը շատ հետաքրքիր տիպ, օրինակ ես հաջորդ կառավարությունը խորցնեի նրան տանել արտգործնախարարություն եւ մեկին որ պետք է շշմացնել, խափել իրան Բերանովանը, որտեղ ինքը որ խոսում ունես մի հատ անմեղ տեսք ունի։ Գիտեք, սիրա ոչից երեսից ոչ որ ասես արդեն ճիշտ ասում էլի։ Պետրոս Ղազարյան, Արմեն Գրիգորյան, այդ պրոտոկոլները բոլորը վավերացված են այն ժամանակ գործող հայկական ԽՍՀ եւ ադրբեջանական ԽՍՀ սահմանադրության համապատասխան։ Հասկանացաք։ Սոտում եք, որ չեն վավերացել դրանք, վավերացնելու կարիք չունեին։ Ո՞վ պիտի վավերացներ։ Վավերացնելու դեպքում Մոսկվան միջամտում այն դեպքերում, երբ կա տարաձայնություն։ ԽՍՀՄ նախարարն է խորհրդում համապատասխան բաժին կար իդե վարչություն քարտեզների։ Հայաստանն ու Ադրբեջանը վեճ չեն ունեցել, Ադրբեջանը ստորագրել է հանձինս ադրբեջանական ԽՍՀՄ նախարարների խորհրդի առաջի տեղակալ Մամեդովի։ Այլ արծա, որ քեզ Արմեն Գրիգորյան, քեզ Նիկոլ Փաշյան, Ալիևը, Հիկմետ Հաջիևի Բերանով ասում է, որ ասես երկու օր առաջ, ինչ քարտեզ, ինչ բան, սահմանազատումը տեղ ունենում այն գծերով, որը Ադրբեջանը նպատակահարմար է համարում։ Սա է։ Եմ մի խապեք ժողովրդին։ Հասկանում եք։ Եվ այսքան խապելու համար, այո, դուք պիտի հեռանաք և դատվեք, որովհետև բացահայտ մտնում եք, բացահայտ սուտ եք ասում։ Ո՞վ է ձեզ նման իրավունք տվել։ Ահա սա է ես ուզում ասել։ Խայտարակություն է, իսկապես խայտարակություն է։ Ես չեմ կարող պատկերացնել այսպիսի ցինիկ ղեկավարություն երկրի։ Սուտ ասամ, բացարձակ սուտ ասամ։ Համեկը հանրային հերտատեսությունը Պետրոս Ղազարյանն ձի կանչի, հրավիրի ինձ, կգամ, հրավիրի ինձ, կամ հրավիրի Արմեն Գրիգորյան, չնայած ես նախկին վարչապետ է, Արմեն Գրիգորյանն այդ առումով անցյալ չունեցող մեկնա, բայց համաձայն եմ գալ, թող եթերում, ուղիղ եթերում ինձ ասի, որ ցույց տա այն օրենսդրական հիմքը, որով այդ քարտեզները պետք է հաստատվեին, վավերացվեին ԽՍՀՄ նախարարների խորհրդի կամ ԽՍՀՄ գերագույն խորհրդի կողմից։ Ուրիշ էլ ինչ ասենք։